Ոստի կանություն, այո։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանն է խոսում ձեզ հետ։ Ո՞վ է խոսում։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Լսում եմ ձեզ, պարոն Սիմոնյան։ Հենց այդ հարցակման եմ ենթարկվել։ Որտեղ։ Երեք հոգու կողմից Պրոսպեկտ Մալիբուի այգու մոտ։ Այգու մոտ։ Հիմա ոստիկանները կմոտենան։ Արագ։ Հենց այդ հարցակման եմ ենթարկվել։ Հարցակման եմ ենթարկվել։ Ոստիկանություն, այո։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանն է խոսում ձեզ հետ։ Ո՞վ է խոսում։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Լսում եմ ձեզ, պարոն Սիմոնյան։ Հենց այդ հարցակման եմ ենթարկվել։ Որտեղ։ Երեք հոգու կողմից Պրոսպեկտ Մալիբուի այգու մոտ։ Այգու մոտ։ Հիմա ոստիկանները կմոտենան։ Արագ։ Բոզի տղա